Յուրահատուկ է բնությունը տարվա այս եղանակին, ձյունաշատ, հարուստ ծառցե նախշերով և զարդարանքներով։ Այս հիասքանչ տեսարանը հիմնականում նկատելի է գյուղերում, երբ ձյան սպիտակ սավանի տակ փակվում է գյուղը։ Այսօրվա մեր նկարահանումն իրականացվել է Նինոս Մինդայի շրջանի Գեղատեսիլ Լիլիվ գյուղում։ Հիասքանչ բնությամբ օժտված այս գյուղը ծնել է բազում տաղանդների, ովքեր Աստծո տված յուրահատուկ շնորհով տարբերվում են ուրիշներից։ Տեսանյութի հերոսը գյուղի բնակիչ Հասկերտ Կիրակոսյանն է։ Երիտասարդ տարիներին սիրել է նկարել, սակայն 40 տարի դադար տալով նորից վերսկսել է զբաղվել նկարչությամբ։ 2 տարի սովորելուց հետո ընդունվեցի Մոսկվայի Կրուպսկայի անվան համալսարանը, Զավոչնի Նարոդնի ունիվերսիտետ իսկուստվ։ 5 տարի սովորելուց հետո հայրենի դպրոցում աշխատեցի ճերմարվեստի ուսուցիչ։ 17 տարի աշխատելուց հետո դուրս եկա դպրոցից։ Հետո կամաց-կամաց սկսեցի նկարել, զբաղվել նկարներով։ Մի առժամանակ, ինչպես ասեմ, նկարչությունը մոռացության մատնեցի, որովհետև ունեի ուրիշ զբաղմունք, ոսկու գործով էի զբաղվում։ Կարող են գնալ իմացույց տալ, թե ինչպես է ոսկին ձուլվում։ Ընտրել եմ դասական ոճը։ Դասական ոճը բոլոր ժամանակներում էլ համարվում է արվեստի հիմքը։ Ոչ հայրական, ոչ մայրական կողմից նկարչական ձիրք ունեցող չի եղել։ Իմ մոտ Աստծո կողմից է տրված, վերևից է գալիս դա։ Աստված ամեն մեկին իրեն արժանի շնորհք է տալիս։ Ես հրճվում եմ իմ աշխատանքով, իմ առօրյան անցկացնում եմ հետաքրքիր, և երբ սկսում եմ նկարել, կարծես թե ես մի ուրիշ աշխարհ եմ ընկնում, այդքան որ հրճվում եմ նկարելու ժամանակ։ Հասկերտ Կիրակոսյանի նկարչական սենյակում օդը լցված էր յուղաներկի և կտավի անուշ բույրով։ Արվեստագետի ստեղծագործություններում պատկերված են նրա մտքերը, զգացմունքներն ու ապրումները։ Այնինչ ամահանում է կտավին, նրա երևակայության արդյունքն է։ Հայրս։ Որ թվականին եք նկարել։ Ես նկարված եմ 80 թվին։ Ես 2007 թվին եմ նկարել։ Նկարը կոչվում է «Ոշտե կորուստ մայրեր»։ Աշխատանքը կատարել եմ 2019 թվին։ Ծաղկե փունջ կատարված էլ այդ թվերին։ 2018 թիվ։ Տեսարան Գուլալիսից։ Աբուլ Սարը։ Այս 3 նկարները, ինքնանկարները, 3 հասակ։ Ջահել ժամանակս 60 տարեկան, ես էլ 70։ Նկարը կոչվում է «Աշնանային անձրև», ձիեր, տեսարան Վարզյայից, ժպիտ, աղամնիների ընդվզում, վաղ կարուն։ Երազանք, նատյուրմորտ զանգակներով, բնության մի անգյուն։ Հասկերտ պապի օրը հագեցած է նկարչությամբ։ Ինչպես նա է ասում, ցանկացած նկար, եթե մանրակրկիտ ուսումնասիրես, անպայման կգտնես ձևափոխելու և նկարին նոր շունչ հաղորդելու լրացուցիչ աշխատանք։ Դատարել եմ երևի թե մի 40 տարի առաջ, լրիությամբ դատարեցի նկարելը, հետո
Vers scrieți negarele, iar în ce vorbesc negarul meu, mi-am avelit hedacșirea asta în arorian. Iar zicum e moș, arvest o zbavelă, șat hedacșirea. Inci ca în hura numesc, arvesti meci, chestă umete, voci inci chides. Ձեր տաղանդը որևէ մեկին, ձեր երեխաներին կամ թոռներին փոխացել են։ Տաղանդը երևի ոչ մեկի մեջ ցավակերտի չի փոխանցվել։ Երևի թոռնիկներից մոտ կա, լուսնեի աղջիկների մոտ կան։ Այդ ձևի էլի չփոխանցվեց, ինչպես ես եմ նկարում։ Դե մոտ աստվածատուր էլի։ Ասեմ հպարտ եմ, որ ունեմ հայրիկիս նման հայր։ Բացի իր արվեստա գետ լինելուց նա նաև մեզ խելացի խորհուրդներ տվող հայր է եղել։ Մինչ օրս միշտ խորհուրդներ ենք վերցնում հայրիկից, շատ խելացի հայր է հայրս։ Ուրեմն փոքրուց տեսել եմ հայրիկի ոսկերչությունը, ոչ թե նկարչություն անելով, այլ ոսկերչությունն եմ տեսել։ Հետո տեսնելով նկարները զարմացել եմ, որովհետև հայրիկը փոքր տարիքում է նկարել։ Իսկ ժամանակ անց տարիների ընթացքում ամուսնանալուց հետո նորից վերադառնում էինք տուն, 70 տարեկան հասակում նորից տեսանք նրա, ուրեմն արվեստը, թե ինչպես է նա նորից մտել նկարչական կյանք, աշխարհ կարելի ասել։ Եվ զարմանալի է, որ այս մեծ տարիքում սկսեց նորից ապրել իր նկարներով և առօրյան անցեկացնում ենց նկարելով նկարների մեջ։ Հիանում ենք հայրիկի նկարներով, որովհետև այն տարիքում, որ փոքր տարիքում նա չէր կարողանում ստեղծագործել։ Տրվել էր ամբողջությամբ ոսկերչությանը, իսկ հետո որ սկսեց արտանկարել նորից նկարները վերցնել, ուրեմն սկսեց ստեղծագործել այս 3 տարվա ընթացքում։ Արդեն երբ մարդը ստեղծագործում է, դա արդեն ինքնիս ուրեմն հրաշք է։ Կարող եմ ասել, Աստծո տված շնորը նա ավելի շնորի վրա շնոր է ավելացնում երևի, թե, որովհետև ասում են, երբ Աստված մարդուն շնոր է տալիս, եթե չես ծաղկեցնում այդ շնորը, վերցնում է քո ձեռքից։ Եվ հայրիկս տեսա, որ իր կյանքը ավելի ծաղկուն է դարձնում այս մեծ հասակում, ուրեմն արվեստի մեջ։ Մեր մեջ ոչ մեկի մեջ չկա երեխաներից, բայց թորնիկի մեջ, իմ աղջկա, փոքր աղջկա մեջ, ռոզեչկայի մեջ կա այս նկարչական արվեստը։ Այո, գոնե շարունակում է, և հոր եղբոր տղա ունեմ, իրեն էլ անցել է, ինքն էլ նկարիչ է, ապրում է Ռուսաստանի Դաշնությունում և այնտեղ նկարում է, քանդակագործ է։ Հասկերտ Կիրակոսյանը 7000 տարիներին աշխատել է որպես ոսկերիչ։ 2 տարբեր արվեստի ճյուղերն էլ նրա ձեռքերում կենթանանում են։ Նուրբ աշխատանքի հանդեպ պատասխանատվությունը միշտ բարձր է գնահատվել հաճախորդների կողմից։ Այժմ ոսկերչությամբ հազվադեպ է զբաղվում, բայց երբ ձեռքն է վերցնում ոսկերչական գործիքները, մեծ բավականություն է ստանում։ 68 թվին ընդունվել եմ Երևանի Մարդիոս Սարյանի անվան ուսումնարանը, ոսկերիչ հավաքողների բաժինն եմ սովորել։ 2 տարի սովորելուց հետո մեկնեցի սովետական բանակ, բանակից եկա, ընդունվեցի դպրոցում նկարչության և գծագործության ուսուցիչ։ 10 տարի աշխատելուց հետո սկսեցի ոսկերչությամբ զբաղվել և իմ մոտ ստացվեց հաջող ամեն ինչ։ Եվ ոսկերչության և նկարչության մեջ դժվարությունները հաղթահարել եմ ինքնուրույն և հասել եմ հաջողության։ Ահա իմ կատարված աշխատանքները, հարկասու տեսակ նուր գեղեցիկ կատարված աշխատանքները, մինչև որ զբաղվում եմ ոսկերչությամբ։ Ասեցի, որ 40 տարի դատարեցի նկարել հենց ես ոսկերչության պատճառով, և հետո վերստեցի նորից նկարել ու մինչև օրս նկարում եմ, և ինձ համար հաճելի յուրաքանչյուրը հետաքրքիր անցնում է, երբ որ սկսում եմ նկարել, անջատվում եմ ամեն ինչից, շղթաներ, մատանիներ, տարբեր զարդեր
կրծկազարդեր, ամեն ինչ պատրաստում եմ։ Հիմա էլի առաջվա նման շատ աշխատանք կա, թե առաջարկ։ Չէ, հիմա առաջվա նման չկա, քանի որ պատրաստի զարդերը վերավաճառում են, էլ ստեղ ուղղակի կպցեն էլ բանը։ Մեկ-մեկ սենք զակասներ ընտունում եմ, սենք ցեպին պատրաստում, մալանի, տարբեր զարդեր էլի։ Դիլիվ գյուղի բնակիչների համար մեծ պարծանք է ունենալ նման տաղանդաշատ համագյուղացի։ Հասկեր Տիրակոսյանի ձեռագործ նկարները փակցված են նաև գյուղի սրբոց վարդանանց եկեղեցում։ Որմնանկարներին աշխատանքները բախտ վիճակվեց ինձ, ես կատարեցի։ Այստեղ ուրեմն գմբետի նկարները, 12 առաքյալները, հայրաստու նկարը, հրեշտակները, Քրիստոսի նկարը, Սուրբ Ծեղանի, Վարդան Մամիկոնյանի, Սուրբ Վարդանանց եկեղեցին է մերը, նրա անվան եկեղեցին է կոչում, հետո Սուրբ Սարգսի նկարը, Աստվածամոր թագադրություն։ Նկարները եկեղեցու միջավարին կարծես թե լրացնող նկարներ են, այսինքն համարվում են մոնումենտալ։ Պատկերացրեք, թե եթե չլինեին այս որմնանկարները, ինչ կստացվեր, ոչ մի հետաքրքրություն չէր առաջանա։ Հենց այս պատկերների հետևանքով է, որ մեր եկեղեցին հրաշք եկեղեցի կառուցվեց։ Հասկերտ պապի համար նկարչությունը կյանք է, առանց որի չի կարող պատկերացնել իր առօրյան։ Սիրելով իր մասնագիտությունը, իր ընտրած ուղին ավելի է խորանում և կատարելագործվում այս աշխատանքի մեջ։